Բարի լույս, հələ մի հատ ստեղ ձյանը նայեք ինչ մեծ է գալիս, հələ խոշոր փաթիլները ուժեղ գալիս է ձյունը։ Այս դնում է, հալվում է չնայած, բայց շատ ուժեղ գալիս է։ Երևի թե կհալվի չի դնի, ուղղակի այսպես նայեք փաթիլները մեծ։ Դա ջերքից կայթա մի հատ։ Հələ ստեղ ինչ մեծ է փաթիլներ։ Ապա, հեռախոսից վրա լրիվ ձուն եղավ, չեմ կարում բռնել, ահա։ Շիրունա, հալվեց։ Հələ նայեք, ուր արի ձյունիկ, հələ ոնց է գալիս, ուժեղ, մեծ, խոշոր փաթիլներ, բայց հալվում է սենց։ Պապա, այսենց ին վրա է դնում, հալվում է։ Օպա, մենակ ուրկայս վրա դնում, ձեռքիս չէ, գնանք երեխաներին բերենք, որ հետո ես չգնամ դուրս չգամ ոտքով անձրևին, ձյանը։ Ավտոյի վրա լավ է երևում, նայեք փաթիլները մեծ, ամեն մեկը մի վաու, ծիրունա դնում, ես այրախոսս ջուր կլինի։ Հալվում է, բայց բանը շատ ուժեղ է գալի, մեծ փաթիլներով։ Հələ փաթիլները։ Քեզ բան։ Այս շատ սիրուն է։ Իրականում որ գալիս է վերևից շատ սիրուն է փաթիլները, չէ՞ որ իջնում է, հələ նայեք սիրուն է։ Ձմեռը ետ եկավ, բայց շատ սիրուն ես դու սենց, հələ բարևի, ասա որ սիրուն ձյուն է գալիս։ Ցույց տամ, հեսա ցույց տամ արևես։ Հեսա ցույց եմ տալիս։ Բոլորը թող տեսնեն թե մեր մոտին սիրուն ջուն է, չէ՞ գալիս հո։ Այ քեժի ջուն, գեղեցիկ։ Ուր ենք գնում հով։ Սոնայտուն, թե դպրոց։ Սոնայ դպրոց։ Ուրախացել ես, որ նորից ձուն եկավ հով։ Հա, կյանքս։ Ոյ, սիրուն տղա։ Պապա ավտոյին է դնում։ Պապայի ավտոյին։ Բայց դու շատ սիրուն ես, չէ՞ հով։ Հե՞։ Կյանքս։ Ուզում ես հելնես խաղաս։ Հələ արի շրջենք թող տեսնեն, չէ՞ ինձ սիրուն ձյունը։ Հələ տեսեք ինձ սիրուն ձյունը։ Բանով կամերայով ցույց չի տալի ինչ շատ է ուժեղ։ Քիչ է ցույց տալիս։ Ջան։ Բարևի քուրիկին։ Բարև։ Да, почти нормаль. Գիշերն էլ է տենց պաչում բարի գիշեր ասում Սոնային։ Անջատամ։ Չէ, մի անջատի, արա բայց դու կյանք ես է լրիվ։ Սոն ջան, ինչ կար վալես։ Բան չէ դու ասա։ Հե, ճապերին վերցրեցինք եկանք։ Լավ էր դպրոցում։ Բարև։ Հա։ Ինչ ես ստացի իմ աղջիկ այսօր։
Հրաշալի աշխատանք։ Հա, ապրես։ Խմբակեր վերջի ժամը։ Երջե վերևում։ Դու չես երևում ես կյանքս։ Հələ իջի, դե Սոնայի կողքը նստի, որ Սոնան էլ էր։ Իջի։ Նուսորը։ Մի վառի դրանք, իջի։ Իջի Սոնային է տեսնեն, մեր սիրելիները։ Հեռու գնա։ Օպա։ Ահա, ունենց մեծ է տալիս on տեսար դուք։ Տեսակ ջունը։ Ինքը էտի ուզում ամնա, որ հելնի ջուն խաղա։ Ահա շարուչի։ Շարուչ։ Անեմ հետո խաղամ ենդե։ Ջուն ես ուզում խաղաս, ոտքը թլի իջացա, հով ջան։ Էտի դրել ես, որ տես տրամադրվես, որ խաղալու ես։ Ճիկ։ Ճիկ հովուլին։ Գնալու ենք տուն, բայց բաբայան ես, դու չես քնես որ։ Բա պետք է քնես։ Բա ինչ անես։ Չէ, այսօր քեզ շուտ վերցրեցինք, որ դու չքնես պարտեզ։ Հա, կխաղաս է, լավ, մի լացի։ Լավ, մի լացի։ Ջուն ես ուզում խաղաս։ Հա? Լավ դե։ Անջատենք, հետո էլի կմիանանք, հա? Լավ։ Եկեք հարմար տեղավորվենք։ Բարև ձեզ, սիրելիներս, ինչպես եք։ Հուսով եմ, որ բոլորդ շատ լավ եք, մենք նույնպես շատ լավ ենք։ Ինչպես վլոգի սկզբում տեսակ, գնացինք Սոնայիս ու Հովուլիս վերցրեցինք եկանք տուն և ես երեխային պարկացրել եմ, որ քնի, մի փոքրիկ կամաց խոսեմ ու արագ վլոգը նկարեմ, քանի Հովուլը չի արթնացել, որ հանում էլ չխանգարի նկարահանումներին, սիրելիներս ոնց եք, ոնց չեք, ինչ եք անում, շատ շնորհակալ եմ ձեզանից իմ սրտիկներ, որ դուք այդքան լավն եք, այդքան բարի ու դրական ու ջերմ խոսքեր եք ասում ինձ ու իմ ընտանիքին, որ այդքան կարճ ժամանակահատվածում այսքան շատ սիրեցիք ինձ և իմ ընտանիք, իմ երեխաներին, անչափ շնորհակալ եմ սրտիկներս, պայճիկներ բոլորիդ։ Ես պատրաստվում էի, որ դուրս գայի, ճիշտն ասած մազերս չհասցրեցի բանանեմ, հատուկ եմ թողել, որ դուք էլ տեսնեք, ֆենած չի, սենց լվանալուց հետո իմ մազերը, այսպես մի փուջուրիկ ինքը ալիքներ ունի, դե բնականաբար քնել եմ, կոտրվել է շատ մասնել, ուզեցի ցույց տամ իմ մազերը չֆենած վիճակում, քսվեցի, դուրս եկա, երեխաներին վերցրեցինք ու ինչի հատուկ չասեցի համ վերցրեցինք, համ ուր ենք մտել։ Ուրեմն նախ եկեք ես բոլորիցս շնորհակալությունը իմ հայտնեմ ձեզ, շատ սիրում եմ բոլորիդ, բայց երևի վլոգի սկիզբը սա կդնեմ, հետո արդեն վերջի մասը կտեղադրեմ, երևի թե արդեն երեխաներին վերցնելու գալը։ Սա կդնեմ վլոգի սկիզբը, որ տեսնեք, սրտիկներս շնորհակալ եմ նոր բոլոր միացողներին, նորից եմ ասում, շատ քիչ մնաց, որ հասնեմ իմ 1000 հետևորդին, անհամբեր սպասում եմ, որ լրանա, ինչի համար բոլոր գրանցվողներին շատ շնորհակալ եմ, բոլոր դիտողներին, խնդրում եմ ովքեր որ դիտում եք ու բաժանորդագրված չեք, անպայման բաժանորդագրվեք իմ ալիքին, այդպես շատ օգնած կլինեք ինձ, դե ինչ, եկեք ես իմ մազերը երևի թե կապեմ, չգիտեմ կապեմ թե թողեմ, սենց երևի թե կապեմ ու ասեմ ինչի համար եմ նկարում։ Ուրեմն ես երեկոյան նամակ եմ ստանում Instagram-ով իմ շատ սիրելի հետևորդներից մեկը, ով ինձ գտել է Instagram-ով, գրում է ինձ նամակ էր ուղարկել,
ձայնային հաղորդագրություն, ճիշտ է ինքը չուզեցավ, որ ես իր անունը բարձրաձայնեմ, ես էլ հարգում եմ իր որոշումը, իսկ եթե ուզենար, ես անպայման անունով կասեի, բայց սրտիկս անչափ շնորհակալ եմ գեղեցիկ անակնկալի համար, ես քեզ խնդրեցի, որ չանես նման բան, ուրեմն նամակ է գալիս, Հասցեն է ուզում մեր Վայլբերիսի, դե բնականաբար ես մերժում եմ, չեմ ասում, մի խոսքով չեմ ուզում, որ որևիցե մեկը նեղություն կրեք, դուք արդեն իսկ նվերեք ինձ համար, արդեն ձեր բաժանորդագրվելը, ձեր տիտելը, ձեր ամեն ինչի իմ համար նվեր է, սրտիկներս, բայց այն որ ասում եմ մարդու մտքին տեղ լինի, հիմա ինքը այդպիսի մարդ էր, սրտիկս անչափ շնորհակալ եմ, նայեք համ նեղվում եմ, որ նեղություն է կրել, համ էլ շատ այդ զգում եք ինձանից, որ շատ է ինձ ուրախացրել իր անակնկալը, բոլորովին չսպասված անակնկալ, ասում է դե եթե չես ասում, իմ համար դժվար չի, մի հատ քաղաքաշտարակ, պոյսկ կտամ, պոյսկ կա տալիս քաղաքաշտարակ ու ինչ-որ մի հարցեն հիմա չեմ ասի, հարցեով ուղարկումը, դե բնականաբար մի հատ քաղաքաշտարակ, մի քանի Վայլբերիսներ, որոնք որ բոլորն էլ գրեթե մեզ մոտիկ են, տարբեր տեղեր են, բայց մոտ են, աշտարակի մեջ են, ուղարկել է ինձ QR կոդը և ասում է, որ եկել է, կգնաս կստանաս, հանկարծ չմերժես, շատ կվիրավորվեմ, հանկարծ ունես չլինի, հետ ուղարկես, շատ կվիրավորվեմ, դե քանի որ մարդուն, որ սկզբից ասում ես չէ, հասցե չես տալիս կամ չես ուզում նեղություն կրի ու ինքը էլի անում է, զգում ես, որ մարդը սրտանց է իրոքից անում, սրտանց ուզում է քեզ նվեր անի, ուրախացնի, ու այսպես սրտիկս անչափ շնորհակալ եմ, ինչ որ նեղություն, որ կրել ես ու իմ համար նվեր ես արել ինձ ուրախացնելու համար, թող Աստված քեզ շատ օրհնի, քո պակասածը հազարապատկի, ես այնպես էլ իրան արդեն իսկ նախապես հայտնել եմ իմ շնորհակալությունը, դե ինչ եկեք չերկարացնեմ, մի հատ շատ գեղեցիկ, այն որ ինձանից նախասիրություններ հարցնում կամ խոհանոցային սենց իրեր կամ հագուստ կամ չգիտեմ ինչ, ես էլի մերժում էի, չեմ ուչում, չգիտեմ ինչեր, ինքն էլ որոշում է, ինքը իր մտածածով, իր ճաշակով ինձ այսպիսի մի գեղեցիկ, մի յուրահատուկ, օրիգինալ, հələ մի հատ նայեք, նվեր անի ինձ, շատ այն որ համ բացել եմ, դե ես արդեն գիտեմ ինչ ա ներսում, այսպես գեղեցիկ, էսթետիկ, անակնկալ, շատ եմ ուրախացել, ինքը փաթեթավորումն է համ շատ գեղեցիկ, համ եկեք բացենք, տեսնենք ներսում ինչ է, եկեք բացեմ տուփը, թող մի փոքրիկ իջացնեմ, որ ասես դրված տեղը երևա, եկեք երևի թե մի պուճուր իջացնեմ, մի րոպե, սրտիկներս, մի րոպե, տեսնեմ հարմար կլինի, այդպես ավելի շատ, ոնց որ տուփը արդեն մանրից երևա, բայց ընդեղ իմ գլուխը չի երևա, երևի թե, նայեմ, չէ, լավ է, այսպես լավ է շատ, այսենց անենք ու բացենք մեր տուփիկը, եկեք սենց բացեմ, որ մի անգամից ձեզ էլ տեսանելի լինի, տադա, բայց հələ նայեք ինչ սիրուն է տուփը, հələ մի հատ ստեղ դուք գեղեցկության նայեք, մի հատ այս շքեղությանը, պուպուշիկ, այն որ սենց աղջկա կան, հավես, հələ մի հատ իմ ուրախությունը, կարևոր չի այն որ ասում են նվերի չափը, նվերի քանակը, նվերի արժեքը, կարևորը սրտանց արված, սիրով արված նվերներն է ինձ, շատ շնորհակալ եմ, մի հատ նայեք, այսպես պահեմ, որ դուք մի հատ վայելեք, ինքը ինչքան գեղեցիկ, ուղղակի ռոզվին մի փոքր խամրած է ցույց տալիս, ես կուզեի դուք իր իսկական գույնը, տեսնեմ սենց ավելի երևի թե պարզ կերևա, սրտիկս, անչափ շնորհակալ եմ, շատ գեղեցիկ է, շատ եմ հավանել, բայց ուզում եմ բացեմ, դուք տեսնեք, նայեք, իրանք խնամքի պարագաներ են, ամբողջը դեմքի խնամքա,
սենց բոքսը ինքը ոնց որ շատ սիրում բոքսը մեջը ներառում է սա աչքերի շուրջ կրեմը, սա դեմքը խոնավացնող կրեմը, սա շիճուկ է, խոնավացնող շիճուկ, սա ինչ էր սա, այս մեկը լվացվելու համար է, մեկը դեմքը մաքրելու համար է, այսպես ինքը ես իզուր բան չարեցի, որ հերթով ասեի ինչի համար է, իրան որ ես բան արեցի, նայեցի, ուսումնասիրեցի, որ ասեմ ձեզ, ինքն էլ էր ինձ ասել, որ Անիջան ամբողջը դեմքի խնամք է, ինքը ներառում իր մեջ, տոնիկով, տոնիկա, լվացվելու փրփուրը, խոնավացնողը, շիճուկը, աչքերի շուրջ կրեմը ու խոնավացնող կրեմը։ Եկեք ուրեմն սենց ձեզ ցույց տամ։ Այնքան էլ անուշ են բուրում, ես դեռ չեմ բացել, բայց այնտեղ բաներ կա, որ բացա ու շատ անուշ են բուրում, այսպես գեղեցիկ, հատիկ ցույց տամ էլի ձեզ, որ դուք էլ վայելեք, գիտեմ, որ հիմա ասելու եք Անիջ ջան, արժանի ես, ուրախությունով լինի, ուրախ առողջ օգտագործես, ես էլ բոլորիդ ասում եմ, շատ շնորհակալ եմ, որ դուք իմ այդքան հետևորդները այդքան լավն եք, սիրում եմ բոլորիդ սրտիկներս, այսա, ուй, հայ, սխալ եմ անում, հա, սա տոնիկա, դեմքի խոնավացնող տոնիկ չի ինքը տոները, նայեք, շատ լավն է, պինդ է, ինքը շատ ջրիկներից չի, նայեք տեքստուրան ինչ պինդ է, շատ լավն է, այնքան գեղեցիկ է, ափսոսում ես ձեռք տաս օգտագործես, թե ոնց եմ օգտագործելու չգիտեմ, նայեք պուպուշիկին էլ ես ինձ, նայեք մի հատ ես գեղեցկությանը, իրոքից նայեք գույնը, ինքը շատ նուրբ վարդագույն է, շատ սիրուն է, ես երևի մի հատ թե հեռախոսը բերեմ, ասեմ էլի որը որն է, սա խոնավացնող կրեմն է, բույրը շատ անուշ է, այսպես ինքը մոտիկից ցույց տամ, ող, նայեք, վարդագույն է, ինքը չի երևում, վարդագույն է, բայց ինքը, մի օր ձեր հետ միասին խնամք կանեմ, կտեսնեք, շատ սիրուն է, համ սիրուն է, համ շատ լավն է, սա ես պուճուրիկ, ես երևի թե հենց շիճուկն է, որը որ թե ես խոնավացնող, հեսա ես այս շիճուկն է, այն մեկը մեծ տեսակներ, ուրիշ բան չէ սխալ եմ բացում, ինքը կորեական խնամք է, կորեական խնամքը դե բոլորս է գիտենք, լավ խնամք են, կորեական խնամքը, ինքսենց, սրտիկներս նայեք, հատիկ ցույց եմ ուզում տալ, համ որ ինքը տեսնի, որ ես նորմալ ստացել եմ, համ իմ էմոցիաները տեսնի, չնայած էմոցիաներս կամերայից այն կողմել ավելի ուժեղ էր, լավն էր, չնայած ոչինչ չի փոխվել, սա էլ աչքերի շուրջ կրեմն է, այսպես, ես իրենց ավելի լավ կուսումնասիրեմ, ավելի լավ կճանաչեմ իրենց, որ կարողանամ ճիշտ օգտագործեմ, որը ինչի համար է, որը որից հետո է, վրան ոչ ռուսերեն կա, անգլերեն է, ու չիներեն, ես դե չեմ հասկանում, բայց երևի թե կբերեմ, մի հատ ուսումնասիրեմ, ավելի սենց մոտիկից, հատիկ և ուզեցի կիսվեմ ձեր հետ, ուզեցի ասեմ ձեզ, ցույց տամ իմ նվերը, իմ էմոցիաները, իմ այսպես գեղեցիկ զգացողությունները, որ ես ստացա ու ինչքան երջանիկ եմ, ինչի համար եմ կիսվում, ինչի համար եմ ասում, որ ես ունեմ ձեր նման հրաշալի, ձեր նման բարի, կամեցող, լավ, այն որ սենց
դրական, այնքան շատ է ձեր սերը սենց էներգիան գալիս ինձ, որ անկախ մենք իրար չենք տեսնում, դուք ինձ եք տեսնում, բայց ես բոլորից շատ սիրում եմ, անկեղծ շատ սիրում եմ ձեր մեկնաբանություններին պատասխանեմ, չնայած սրտիկներս էդ էլ ասեմ, որ YouTube-ը հիմա նույնիսկ ես, որ մեկնաբանություններ օրինակ գրում եմ ուրիշ վիդեոների տակ չի հասնում տեղ, որոշները հասնում է, որոշները չի հասնում, նույնն էլ կարող է իմ ալիքի հետ լինի, մինչև տեսնենք կկարգավորվի, թե ինչ կլինի, բայց ումն էլ որ պատասխանում եմ, անպայման ուրեմն հասել է տեղ, իսկ ումը չեմ պատասխանում, ուրեմն ես չեմ տեսնում, ես մի հատ վիդեոյի տակ եմ նայում, մի հատ մտնում եմ YouTube ստուդիոն եմ նայում ու մի անգամ չեմ նայում, ես անընդհատ նույնիսկ պատասխանած կոմենտները թերթում եմ, որ ես հանկարծ որևիցե մեկիդ աչքաթող արած չլինեմ, իմ համար տարբերություն չկա, բոլորից շատ սիրում եմ, բոլորը ձեր տեղն ունեք, այն որ սենց տարիքային տարբեր տարիքային հետևորդներ ունեմ, բոլորդ ձեր տեղն ունեք, բոլորից սիրում եմ յուրովի, ինչպես որ դուք եք ինձ սիրում յուրովի ու առանձնահատուկ սրտիկներս շնորհակալ եմ ձեզ անչափ, շատ քիչ մնաց մեզ, շուտով կհասնենք 1000 բաժանորդի եւ արդեն այն որ այսպես ասած կանցնենք մեր բնականon աշխատանքի, ինչի համար ես շնորհակալ եմ շատ բոլորիցդ Եթե սպասեք, չեմ ուզում ձեզ էլ ձանձրացնել, մի հատ կուզեմ Viber-ով իրենց կարդամ ինչի համար են ու ցույց տամ ձեզ, ուզում եմ որ տեսնեք, իմանաք, կօգտվեմ ես իրենից, այն որ չոր մաշկի համար է ես ոնց հասկացա, ես ինքս ունեմ շատ չոր մաշկ, դրա համար իմ նիհարելու հետ մեկտեղ արտահայտի չա դառնում իմ նիմիկական բոլոր այն մանր թե խոշոր բաները, որտեվ ես ունեմ շատ չոր մաշկ ու դրա հետ մեկտեղ ես շատ նիհարել եմ, որը որ ազդել է իմ դեմքի վրա, ես չեմ ամաչում դա բարձրաձայնելուց, ես ինքս հասկանում եմ խնդիրը, ես ինքս գիտեմ ինչի մեջ է, որ ասում է պրոբլեմը, բայց ինչևից է խնամում ենք մեր մաշկը ինչքան հնարավոր է շատ, ինչքան հնարավոր է դե առավոտյան երեկոյան ու խոնավացնում ենք, իսկ ասեմ ձեզ, որ սա այն որ սենց տեղին ու ժամանակին եկավ, քանի որ արդեն համարյա իմ խոնավացնող բաները վերջացել էր, վերջանալու վրա էր, այսպես ասեմ, ու անակնկալ ձևով եկավ հասավ ինձ, ինչի համար ես շատ շնորհակալ եմ ուղարկողից, սրտիկս, եթե կուզենայիր քո անունը ես գիտեմ, որ կասեի, կբարձրաձայնեի, բայց ես հարգում եմ քո կարծիքը, քո որոշումը, ինչպես որ կցանկանաս, սրտիկս, անչափ շնորհակալ եմ կրկին ու կրկին անգամ, եկեք ես մի հատ ուսումնասիրեմ ու արագ ասեմ, որից հետո որպեսզի դուք էլ չձանձրանաք վլոգը երևի թե կավարտենք լավ էս տեսահոլովակը, իսկ կավարտեմ վլոգը թե չէ, դա հետո կերևա, եթե չէ, սա այսպես կտեղավորեմ, որ դուք տեսնեք ու վայելեք, եկեք անջատեմ ես մի հատ բերեմ հեռախոսը, որ նայեն, մի րոպե, սրտիկներս, սիրելիներս, Viber-ը քանի որ քաշած է Սոնայիս հեռախոսի մեջ, Սոնայիս հեռախոսով ցույց տան, ինքը այսպիսի նաբորը, նայեք, այսպիսի նաբորը, այսպես, հիմա ես հերթով ցույց կտամ, որը ինչ է, նայեք, այսպես որ արդեն տեսեք իմ նաբորն է, շատ գեղեցիկ, շատ յուրահատուկ, օրգինալ, այսպես, հիմա ես կասեմ, որը ինչ է, Պենկա, տոներ, Сиворотка, крем для кожи вокруг глаз, лосьон, крем, да, հասկացա,
Սա փրփուրն է, պենկան է, для умывания, լվացվելու փրփուրն է, սա, այսպես, սա տոներն է, սա տոներն է, ես արդեն ասեցի սա, սա սիվերոտկան է, ինչ դժվար է հղը, սա շիճուկն է, այսպես ունավացնում, սա արդեն ասեցի ինչն է, աչկերի շուրջ, կրեմն է, սա աչկերի շուրջ, սա լայսոնը դեմքի համար, խոնավացնող լայսոն, սա, և սա, крем для лица, սա էլ крем для лица, սա էլ խոնավացնող կրեմն է, սրտիկներս այսքանը, 6 հատ ապրանքա իր տուփի մեջ, եկեք ես էսա շրջեմ, տենց էլ տեսեք, այսքանը, եկեք այսպես դնեմ, տուփի վրա տեսեք, արդեն իսկ ես բաներն էլ շատ գեղեցիկ է, շատ սիրուն է, շատ ինչքան սիրուն է, իր տեսքը նույնիսկ ինչքան գեղեցիկ է, շնորհակալ եմ սրտիկս, շատ շնորհակալ եմ քեզ, ես էլ մեր պուճուրիկ կրեմը, սա էլ իմ գեղեցիկ անակնկալ նվերը իմ սիրելի հետևորդուհու կողմից, շատ անչափ շնորհակալ եմ, եկեք այս գեղեցիկ ֆոնի վրա էլ ավարտեմ այս տեսանյութը, ինչպես ասացի չգիտեմ վլոգը կավարտեմ այս տեսանյութով թե ոչ, բայց ամեն դեպքում սիրում եմ բոլորիդ, գնահատում եմ բոլորիդ, շնորհակալ եմ բոլորիցդ, սրտիկներս անչափ շնորհակալ եմ, բաժանորդագրվեք, դիտեք ու գրեք ձեր գեղեցիկ մեկնաբանությունները, պաչիկներ բոլորիդ, լավ մնացեք բոլորիդ, լավ օր եմ մաղթում։